Նախ շնորհակալ եմ մեզ ներս հրավիրելու համար եւ դուք պիտի ասեք ինչպես եք ներքին հանդը անհանգստացնում է անվտանգության միջավայրի առումով։ Իհարկե, որոշ ժամանակ անհանգստացնում են մինաներ են պայթում, բայց մենք դրանից չենք վախենում, մեր տունն է, մեր հողն է։ Իմ պապական ծննդավայրս է, ես իմ տունս տեղս որտեղ թող եմ գնում։ Երեք կողմից շրջապատված է, միակ ճանապարհս ճանապարհը ասֆալտով վերևից իջնում ենք։ Շատ մոտ են, 200, 400, 300 կիլոմետրի վրա պոստեն են, դե ինչ արած։ Առանց վախելու էլ մնում եք մեր տներում։ Ինչ կլինի, ինչ կսպասվի, արդեն չգիտենք։ Սպասում ենք, որ իհարկե լավ։ Ասում են գերեզմաններ էլ չեք կարողանում գնալ։ Կասեմ, 1.5 մետրի վրա գերեզմանի կիլոմետրի։ Իմ ամուսինս էլ հենց այդ նույն օգոստոսի 26-ի մահացավ, արդեն 2 տարին լրացավ, ես գերեզման չեմ գնացել։ Հողին հազնել եմ, հողին։ 7 օրը տվել չեմ տեսել։ Չգիտեմ, գերեզմանը ոնց է, ինչ վիճակի է։ Մինչև հիմա էլ անհույս պատճառներով, չգիտեմ, չեմ կարա գնալ։ Այստեղ գալիս են ԵՄ դիտորդներ, Ֆրանսիայի դեսպան, ի՞նչ են ասում, ի՞նչ են ասում։ Դե ասած, երևի մի բան որոշել են, կստացվի էլի, միգուցե կբացվեն սահման, ազատումը կլինի, մեր գերեզմանները կազատվեն։ Սպասում եմ, ձեզ այդպիսի խոստումներ են տալիս։ Դե ասել են, դե երևի հույս ունեն էլի, ինչ կարամ ասեմ, չեմ կարա ասել։ Մեր եկեղեցին, դե մեր հոշարձան, դե մեր Սուրբ Վարերը բոլոր ենտեղ են, ինաս տրամանդրության տակ են։ Մեր հողն է, մեր Սուրբ Վարերն է, որտեղ գնանք։ Մի քանի գյուղից մարդիկ են մահացել, տարել են կապանում, ինչի համար, ինչի համար։ Մեր հողը թողնենք, տանենք ուրիշ վայրերում, ուրիշ հողում։ Դժվար է գնելը, ճիշտ է, ավտոբուս է գալիս, բայց ամեն մոմենտ չի ստացվում։ Բայց սա իմ գյուղն է, ես ոտով էլ կարող եմ 2 կիլոմետր, 3 կիլոմետր բարձրանամ, մտնեմ մեր գերեզմանը, մեր հողերը նույնց իջնեմ։ Դե չգիտեմ ինչ կլինի, ոնց կլինի, չեմ կարա ասել։ Քնում ենք, արթնանում ենք հույսով, մի օր խաղաղություն կլինի, մեր երեխաները, իմ երեխաքս էլ էստեղից ծրվել են, ունեմ 3 երեխա, 2 երեխան, ես պատերազմի բաներով թողին գնացին, դժվար էլ է, որ ստեղից գնաց, հեր ու վար էր իրենք կլնույց, հա գնում եմ, բայց դեռ չի ստացում, ես տունը որտեղ թողնեմ, միայնակ եմ ապրում։ Այսինքն ձեր տունը չեք թողնի, չնայած ամուսնու գերեզման չեք կարողանում գնալ, բայց այդ էլ չեք թողնի։ Պատերազմի ժամանակ էլ ես մի ընդեջ ժամանակ փախանք, գնացինք ծավ, ես մոտի գյուղը, բայց այն նույն ժամանակ, իմ ժամանակ չենք թողնում, իջնում ենք մեր տանը, եղբայրս ասում էր, քուր ջան, ինչի ես գալիս, վտանգա, պոստ է, ես գնում, որ գալիս ես, ասի հա, իմ տունն է, ես որտեղ թողնեմ, եղբայր ջան, չէ, հույս ունեմ, որ կապրեք, գրիշաները, գրիշեքը նորից եկան, փոխեցին, սարքեցին, դե երևի, ոնց ասեմ, հույս կա էլի մնալու։